հավացնել այնտեղ հավացանքի գործընթացներում եւ արդյոք այդ սահմանային լարվածության ֆոնին շարունակելու է հայկական կողմը նույն պայմաններով բանակցել թե ոչ։ Դոկտոր Յակիկ, ստեղծվել է հանձնաժողովի, հանձնաժողովը առաջի աշխատանքը կատարել է, թող աշխատի, տեսնենք ինչ կլինի, բոլորին էլ հայտնի կլինի։ Պարոն Հակոբյան, որ թվի քարտեզներով է հայկական կողմը գնում բանակցում։ Տարբեր, տարբեր։ Ինչքան քարտեզ ունեմ, դնելու են։ Ասեք։ Ես չգիտեմ ուրաս։ Ռուսական կողմին դեք 26-ի նոյեմբերի 26-ի հանձնաժողով։ Ես նման հարցերով չեմ զբաղվում։ 26-ի նոյեմբերի 26-ի հանձնաժողով։ Ես նման հարցերով չեմ զբաղվում։ Խնդիրները տնտեսական, ֆինանսական խնդիրներն են։ Եթե նման հարցեր ունեք, տվեք պատասխան։ Ինչքան փող տվեցին։ Ինչքան որ պետք է։